Barikalus X Factor Herusta Show. Այսօր մայիսի 1-ն է աշխատանքի միջազգային օրը եւ մենք աշխատում ենք հիմնվելով այն կարգախոսի վրա, որ աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, այնպես որ բացի գեղեցիկ մարդկանցից բեմի վրա դուք կտեսնեք նաեւ գեղեցիկ կատարումներ։ Եվ այսպես 10-րդ գալահամեր կիսա եզրափակիչ փուլ 3 մասնակից, ով են նրանցից հաղթելու։ Ով է պայմանագիր կնքելու Sony Music ընկերության հետ։ Մենք դեռ չգիտենք, սակայն հաշված օրերից կիմանանք այդ հարցի պատասխանը։ Բացի մասնակիցներից մրցում են նաև, ինչպես գիտեք, ժյուրի անդամները եւ այժմ ջեմ ծափարություններով եկեք դիմավորենք նրանց այստեղ։ Գնացինք։ Նաիրա Յուջինյան, Եգոր Դումա, Իսենե Պարիա, Гарик Папуя. Անդամներ, ինչպե՞ս եք։ Ես շատ ուրախ եմ։ Սկսենք Նաիրա Գյուրջինյանից։ Նաիրա, այս շաբաթ թեկուզ եւ բավականին հեշտ շաբաթ էր քեզ համար։ Հուսով եմ, որ ինտրիգան չի կորել, հետաքրքրությունը չի կորել, այլ հիմա արդեն հանդիսատեսի տեսքով, հա, ավելի շատ նստած ես դու Գյուրջինյան եւ կարծում ես, որ հանդիսատեսի տեսքով չեմ նստած, ժյուրիի տեսքով եմ նստած։ Չէ, դե ինչ որ մի մասով, ինչ որ մի, հա, օքեյ, լավ։ Արդեն կա ինչ որ մեկը, ում որ որոշել ես, որ հաղթելու ես նախագծում, այոյով կամ ոչով վերջացնենք։ Նախագծի գրեթե սկզբից։ Կա իմ մոտ։ Այո։ Աղջիկ թե տղա։ Դե խումբ, չէ՞։ Մի խոսքով կհասկանանք ընթացքում, ով։ Շնորհակալություն Եգոր Գլումով, մենք արդեն կիսա եզրափակիչ փուլում ենք, եթե հանկարծ այնպես ստացվի, որ գիգաբիտը դուրս մնա։ Դու կկարծես, որ Իսա եզրափակիչ փուլնել հասնել արդեն հաղթանակ է թե չէ։ Լսեցի։ Չէ, իհարկե բոլորս հաղթելու համար ենք եկե։ Ահա։ Ես էլ։ Եվ եթե հասել ես Իսա եզրափակիչ, հա, թե եզրափակիչ։ Իսա եզրափակիչ փուլ։ Անպայման կուզեի նաև մասնակցել եզրափակիչին իմ տղաների հետ միասին։ Հետաքրքիր ցանկություն, շնորհակալություն։ Շատ օրիգինալ։ Օրիգինալ, օրիգինալ ցանկություն։ Գարիկ, հիմա արդեն 3 մասնակից են, ամեն մեկը ունի իր երկրպագուների բանակը, հոց բազմությունը, ամեն մեկը ունի իր ոճը, ինչ որ մեխանիզմ պլան մշակել ես, անես այնպիսի բան, որ ավելի շատ քվյարկեն սրբու օկտին, այսինքն ինչ որ ո՞նց ես մտածում, թե հերթական, բայց հերթական չէ լեղը, Արամ ջան, իրականում։ Ահա, շկոպիտես արտահայտում, էլի։ Գներ ես, Գարիկ ջան։ Մտածել ենք, այո, բնականաբար մեր նպատակը, եթե նույնիսկ չհաղթենք, գոնե շատ բան սովորենք այս ծրագրի ընթացքում եւ շատ բան հասցնենք ապացուցել, իսկ ապացուցելու համար պետք է նույնը կրկնել, պետք է նույնը պահել եւ նույնի վրա շարունակել կառուցել։ Հաջորդ քայլը նույն ստրատեգիական պլաններ կան անում։ Չէ, դա ստրատեգիական տես բաներ չեմ գծել, որ նենց անենք գիգաբիտի ոգտը ուտանք այս անգամ, ուսինք մնումա վրեժը, ցես բաներ չեմ մտածում, մտածում ենք, որ նենց ելույթ ունենանք, որ մեզ արժան ելույթ ունենանք։ Շնորհակալություն։ Եվ Գիսանե Պալյան, Գիսանը, եթե այնպես ստացվի, որ վրեժը հաղթի այս նախագծում, ո՞նց ես տեսնում վրեժի հետագա ճակատագիրը, այս կնակերգի կլասիկ ոճում, ռոք ոճում, ի՞նչ ես մտածել։ Ճիշտն ասած, առայժմ քան խորը չեմ մտածել դրա մասին,
Բայց ինձ թվում է ինքը պետք է անի այն ինչ որ իր մոտ լավա ստացվում եւ եթե ինքը հաղթի, այդպես ստացվի, քանի որ ինքը ամերիկների ընթացքում իր դասական մաներով ավելի շատ հանդես եկավ, եթե ինքը իր երկրպագուների ցանկությամբ բանակը իր դասական մաներայի համար է քվեարկել իրեն եւ դա կուզենար տեսներ հետագայում։ Եվ ես կարծում եմ, որ ինչ որ մի դասական ժամանակակցի հետ համադրելով ինչ որ մի այդպիսի ուղղությամբ պետք է զբաղվի հետագայում։ Շնորհակալություն, շնորհակալություն պատասխանների համար։ Ա, Գրիգոր, լսում եմ։ Ես մի հետաքրքիր առաջարկ ունեմ նոր ծնվեց։ Եկեք պայմանավորվենք ժյուրի անդամներով, որ հաղթողը գլուխը սափրի։ Համաձայն։ Ես էլ եմ համաձայն։ Էլովա համաձայն։ Չէ, աղջիկ երեխայա, սիրուն չի ախը դեն։ Չէ, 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 պրոդյուսերները։ Հա, հա, բասա, չէ, չէ, համաձայն։ Պրոդյուսերները, ոչ թե մասնակիցները, պրոդյուսերները։ Это камич моя город, что ли? Чего только в твой? Ну потому что вот это сколько ворошек, как он знает, как он горч հասկանանք, հա? Որտեվ ձեզ համար բնական կլինի սա։ Ես եմ համաձայն։ Կողքի զնայելը բա։ Չէ, просто գնում եմ։ Ես ի՞նչ եմ գնում, սենց ворошելա քաչալանա։ Գործնելու բան չունի։ Ես գում եմ, որ ես շատ ժամանակին։ Ամենաճիշտ եւ դիպուկ պատասխանը։ Լավ, տեսնենք էլում բախտը կբերի այս շաբաթ։ Շնորհակալություն, ծափարություններ ժյուրի անդամներին։ X-Factor հեռուստաշոու 10-րդ գալահամեր կիսաեզրափակիչ փուլ։ Այսօր մեր մասնակիցները, 3 մասնակիցները կատարելու են երկուական ստեղծագործություն։ Առաջին մասում նրանք կերկեն ջազ, իսկ երկրորդ մասում արդեն հանդես կգան դուետով, ում հետ կերկեն, դա թող մնա գաղտնի, կիմանաք քիչ հետո։ Եվ այսպես առաջին մասնակիցը, ով կերկի ջազ, կներկայացնի Կիսանե Պալյանը։ Այժմ ձեզ համար կերկի Վրեժ Կիրակոսյանը։ Ես ճիշտ ասած սուտ կլինել եմ ասում, որ ցանկացած 3-ից 1-ից կամ 12-ից 1-ը ասել, որ չեմ ուզում ես հաղթեմ։ Բայց ես մոլերանդորեն չեմ ապրում այդ հաղթանակով, էլի հա։ Ինձ համար կարևորը ելույթներն են, կարևորը ճիշտ ներկայանալն է։ Անցած 8 շաբաթների մեջ պրոյեկտում ասեմ, շատ-շատ իշել բաներ ունեմ, անչափ շատ։ Հետաքրքիր պահեր, այսինքն այդ լարված վիճակը մեկս մյուսից նկատմամբ իսկապես չուզենալ, որ մեկը անկախ նրանից պրոյեկտեր, մրցույթեր, բայց իրավիճակներ եղել են իսկապես, որ ես չէի ուզում, որ ես ինչ մասնակիցը դուրս գա։ Կապ չունի դա մրցույթը։ Այսինքն այդ մտնոլորտը վերել էր դրան։ Yesterday all my dreams seem so far away։ Կյանքում շատ ձեռքբերումներ ունեմ, հաջորդ ձեռքբերումս, հա, վերջին X-Factor-ներ, իսկ հաջորդ ձեռքբերումը, որը կա եւ որով ես ապրում եմ, դա իմ աշխատանքն է։ Բոլորին հայտնի է, որ ես Երևանի Մշակույթի Պետական Քոլեջի փոխտնօրենն եմ։ Նաեւ մինչ օրս չեմ խոսել, ես նաեւ MEB Մշակութային Պրոդյուսերական Ընկերության գործադիր տնօրենն եմ 2007 թվականից։ Աշխատանքը շատ-շատ եմ սիրում։ Եվ բացի դա դասախոսություններ եմ նաև կարդում, փորձում եմ վերջերս ճիշտն ասեմ, խոստովանեմ, չէի հասցնում դասախոսություններով հանդիպել երեխաների հետ, բայց X-Factor-ը որ կավարտվի, ուզում եմ կշարունակեմ եւ այդ դրա կարիքը զգում եմ, որովհետեւ ինձ դասախոսական աշխատանքը մի ուրիշ process է տալիս ու մի ուրիշ էներգիա է տալիս։ Ինչ որ մեկը սրան ամբողջովին ես հիմ գործերից ամենից կտրվում եմ եւ դա ինձ համար ոնց որ երկել է, այսպես ասեմ, ինչ որ մի երկ պետք է կատարեմ, դա եւս ինձ համար շատ կարեւոր է եւ ես ուզում եմ իմ փորձում եմ եւ էներգետիկ առումով եւ խոսելով եւ առոգանությամբ ամեն ինչով ուսանողներին մատուցել ճիշտ այն գիտությունը, որը որ դասավանդվում է իրենց։ Նաեւ վարչական գործունեություն է, հարյուրավոր մարդկանց հետ եմ գործունեում, ունենք շատ մեծ թվով աշխատակազմ։ 22 տարեկան եմ եղել, որ նշանակվել եմ այդ աշխատանքին ու շատ շնորհակալ եմ հեն կրթությանը, պետք է գովեմ նաև ծնողներիս, որ ինձ այնպես են դաստիարակել, որ կարողացել եմ մարդկանց հասկանալ ու մինչ օրս հասկանում եմ ու մարդիկ ինձ հասկանում են նաև, եւ այն առաջադրանքներն ու խնդիրները աշխատանքի հետ կապված, որը դրված է եղել միշտ լուծելու իմ ղեկավարության կողմից աշխատակազմի հետ, կարողացել եմ
իրենց այդ մեկտեղ համընդհանուր կերպով առաջարկել ու լուծել այդ խնդիրները։ X Factor ինձ համար առաջին է երաժշտական առումով կայանալու խնդիր էր։ Եվ չեմ կարող չնշել նորից, ուզում եմ շնորհակալություն ասել Շանթ հեռուստաընկերությանը դրա համար, Կիսանեին անձամբ շնորհակալություն։ Կարող էր չընտրել ինձ ու չբերեր նախագիծ, բայց իսկապես ինքը շատ մեծ գործ արեց ինձ համար, շատ։ Ու լավ մարդ է, ես իրան սիրում եմ շատ, բոլոր ժյուրիների շատ եմ սիրում իրան, անդամների ժյուրիի ներողություն։ Վրեժ Կիրակոսյան Changing lenses, wandering in the night. What were the chances we'd be shedding glow before the night was through? Something in your eyes was so inviting. Something in your smile was so exciting. Something in my heart tell me I must have you. Strangers in a night, two lonely people, we were strangers in a night. Up to the moment we were when I was alone, later we'd be known. Now we're just a glance away, a word embracing dance away. Ever since the night we've been together, lovers at first sight, in love forever, it turned out so right, for strangers in the night. A glance away, a very embracing glance away. Ever since the night we've been together, hours at first sight, in love forever, it turned out so right for strangers in the night. Doobie doobie doo. Վրեժ Կիրակոսյան։ Շնորհակալություն, Վրեժ։ Գարիկ Պապոյան։ Նախ ողջունում եմ քեզ, Վրեժ, որովհետև երկար ժամանակ չենք հանդիպել ընդմիշտ պատճառով։ Ես զգացել եմ, որ ես բոլոր մասնակիցներին կարոտում եմ իրականում, երբ որ մենք չենք հանդիպում։ Այս ուղղակի էմոցիաներս արտահայտեցի, երկրորդը անցնենք երգին։ Երգելուց մասին բան չեմ ասի, ուղղակի կասեմ կոնկրետ հենց կատարումը ինչ ինձ զգացել տվեց, շափազանց մեծ լարվածություն կար մեջ այդ, որը չէր կարողանում թաքցնել, նույնիսկ եթե չկար, ուրեմն ցույց էր տալիս։ Այդ լավ չէր, այդ խանգարում էր, որ երգը լսենք, ու տպավորությունը այն էր, որ ոնց որ առաջի անգամ էս երգը երգեր, ժամանակ չունենայր փորձաներ, ինչ որ տես խանգարող, ինչ որ լիքը բաներ կար, այսինքն այն վրեժին, որ անցած անգամվանից էս հիշում եմ, որը Կոմիտաս էր երգել, ոնց էր այդ երգը երգել, ու ոնց էր ես երգը երգում։ Չեմ համեմատում երկու երգերը, բայց համեմատում եմ կատարողին, որովհետև կատարողը իմ համար մեկն է ու ինքը ունի էմոցիոնալ արտահայտվելու շատ լուրջ պաշարներ ու հնարավորություններ։ Այս անգամ չափազանց շատ լարված էր, այդքան չկարողացար փոխանցել։ Չգիտեմ ինչից էր։ Շնորհակալություն, Նայրա Գյուրջինյան։
Ճիշտ ասած, ես մտածում եմ, որ դուք բավականին շատ ժամանակ ունեիք պատրաստվելու, ունեիք բոլորդ պատրաստվելու այս համերգին, եւ սպասում եմ ավելի հետաքրքիր ելույթ քեզանից, բայց հասկացա, որ ամբողջ պրոյեկտի ընթացքում դու բացի քո ընտրած ոչից ուրիշ ոչերը ուղակի չես կարողանում անցնել, չի ստացվում քո մոտ, ոչ թե չես ուզում, այլ ուղակի չի ստացվում, որովհետեւ կոնկրետ այս երկի մեջ դու լավ գցենք թե ոչ չես կարողանում անկալես, բոլոր մուտքերը, բոլոր ֆրազաները սկսվում են ֆալշ, ֆալշերը շատ-շատ են այդ երկի մեջ, գոնե այդ ժամանակը դու պետք է ծախսեիր նրա համար, որ կարողանար էլեմենտար ուղղակի մաքուր կատարեր երկը սկզբից մինչև վերջ, ճիշտ ասած դուրը չի եկավ կատարումը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Գոր, վատ է, որ վերջինն եմ արտահայտում, որովհետև կոլեգաներս համարյա թե ամեն ինչ ասեցին, ես ուղղակի չհասկացա, ինձ թվում է, որ Վրեժ, ինձ թվաց ոնց որ գիտես ինչ տպավորություն այն մոտ, որ դու արդեն լրիվ այն, որ բաժակով ջուրը բերում են, մարդը ծարավ լինում, միանգամից խմում է, ու էլ հագենում է, ոնց որ դու ես կոնկուրսից արդեն հագեցած լինես, ոչ սպասումներ ունես, ոչ ապագա ես տեսնում, ոչ հաղթելու ինչ-որ ցանկություն ես տեսա, չգիտեմ, ինչի ես խամրել, ինչ որ պրոբլեմ կա, որ խամրել ես, ինչ որ խնդիր կա, բացի լարվածությունից ես զգացի նաև, որ դու անհավես մոտեցար ես ամեն ինչին, միգուցե ինչ որ բան կա, որ մենք չգիտենք, պետք է իմանանք, կամ պետք չի իմանանք, բայց տպավորությունն այդ էր, որ էներգիա չի մնացել մեջդ, այդպիսի տպավորությունի մոտ սարքած։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Կիսանեպալյան։ Ես կարծում եմ, ինչքան դեպի եզրափակիչ ա գնում, մասնակիցների մոտ ավելի մեծ լարվածություն է զգացվում, անավանդ կարծում եմ դա զգացվեց նաև ռեժիմ մոտ, որովհետև ինքը իրականում կարծում եմ այդքան վատ չի երգեց, այսինքն ոճային ինքը ընկալեց Ֆրենկ Սինատրային, իմ կարծիքով ուղղակի իսկապես լարվածությունը չթողեց, որպեսզի ավելի լավ մատուցեր երգը։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, ես չգիտեմ, փորձեցի այնպես անել, որպեսզի դու լարված չլինես, եւ երբ որ բեմ ես դուրս գալիս, Վրեժ, անգամ եթե լավ պատրաստած համար ես ունենում այդ լարվածությունը, տես միանգամից ես համաձայն եմ, որ կար, եւ մի քիչ ավելի շատ էի սպասում, որ դու էմոցիաներդ պետք է տաս, որովհետեւ փորձերին շատ լավ էր քեզ մոտ ստացվում։ Իսկ ընդհանուր առմամբ ես չեմ կարծում այդպես քրիմինալ համար էր, բավականին լավ երգեց, ինձ դուր եկավ։ Շնորհակալություն։ Հիմա հարցնենք արդեն Վրեժին, Վրեժ, իրոք էմոցիաներն էին խանգարում, թե կային իրոք խնդիրներ, ինչն էր պատճառը։ Ամեն ինչ նորմալ է, եւ ես ռոբոտ չեմ, բոլորս մարդիկ ենք, եւ կարող է մեկ համարի ժամանակ մեկ օր ուրիշ էմոցիաներ ունենալ, մի օր ընդհանրապես չունենալ էմոցիաներ, եւ բեմ դուրս գալը բավականին ինձ համար պարտավորեցնող է, եւ ես մեծ պատասխանատվությամբ եմ բեմ դուրս գալիս, այսինքն ես իմիջայլուց բեմ դուրս չեմ գալիս, եւ փորձեցի անել այն, ինչ որ իմ հոգեվիճակը ինձ թույլ տվեց այս պահին, այդքանը կասեմ, շատ շնորհակալ եմ բոլորիս։ Շնորհակալություն դեին սիրելի հեռուստադիտող, եթե ձեզ դուր եկավ Վրեժի կատարումը, այս անգամ նրա համարը 01-ն է, քվեարկեք 01 համարի օգտին, իսկ ես հիշեցնեմ քվեարկության կարգը, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի բոլոր օպերատորների բաժանորդները կարող են հաղորդակցություն ուղարկել 10-05 կարճ համարին նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը, քաղաքային թվայնացված ցանցի եւ վիլայն բաժանորդների համար գործում է 09000 2000 հեռախոսի համար, ինչպես նաեւ քվեարկել կարելի է նաեւ աշխարհի տարբեր երկրներից, մանրամասն ինֆորմացիայի համար այցելեք Շանթեր հեռուստաընկերության պաշտոնական կայքը։ Շնորհակալություն Վրեժ, գնա պատրաստվիր դուետին, ցուցահանդես։ X-Factor հեռուստաշոուն է, դուք դիտում եք Կիսա եզրափակիչը, եւ այժմ ժամանակն է, որպեսզի Գարիկը բեմ հրավիրի իր մասնակցին։ Սիրելի հանդիսատես, խնդրում եմ դիմավորեք Սրբուհի Սարգսյանին։ Երբ եկա մասնակցելու այս պրոյեկտին, ուրիշ աչքերով էի նայում այս պրոյեկտին, ավելի թեթև, չի պատկերացնում, որ ինքը այդքան լուրջ է,
Ու հետո ինչքան որ անցնում էի, հասկանում էի լրջությունը։ Հասկանում էի, բայց չէի ընկալում, որ այդքան լուրջ է։ Հետո երբ որ արդեն տվեցի առաջին գալը Ամերիկա, հասկացա, որ չէ, լրջությունը մեծ է, ու պետք է ամենքերբ հաղթահարես։ Լինում էին բարդություններ կապված, օրինակ մի բանը չէի հասցնում, մնում էր վերջի օրվա վրա, ու շատ էի նեղվում, կճվում էի, նյացում էի, ինքս ինձ վրա ջղայնանում էի, որ չէ, պետք է քեզ զսպես, որտև եկանում է ճիշտ չի։ Դու պետք է հանգիստ քո աշխատանքը անես, մեկը հասցնելու ես։ Իրականում ես չեմ եկել այս պրոյեկտը հաղթելու, ես ավելի շատ աշխատում եմ ինչ-որ բան սովորեմ, ինչ-որ ինձ ընձեռված է հնարավորություն, ես փորձում եմ օգտագործել, օգտվել ամենահասարակ բաներից, լուսափողից, ճիշտ պահես քեզ մի վրա, չգիտեմ, շատ-շատ մարդուկներ կա, որ սովորում ես ու քեզ շատ է օգնում։ Ես մտածում եմ, որ պետք չէ շատ մտածել հաղթանակի մասին, պետք է աշխատես մարդ տեսակը պահպանես, որ բոլորը քեզ գնահատեն, հարգեն մարդ քո տեսակը, ոչ թե քո հաղթանակը։ Ինձ համար այդ է ամենակարևորը, որ հաղթեմ, հաղթանակս ունեմ, նախ հետի կլինի ոչ միայն իմ հաղթանակը, կլինի Գարիկի հաղթանակը, դեռ առաջինը, երկրորդը իմ վոկալիստ Չուհու և նաև իմ հայրիկի, որ ինձ ամենից աջակցում է, հոգեբանորեն շատ ժամանակ է եղել, երբ որ ես կճվել եմ, ինչ-որ շատ եմ հուզվել, ու հայրիկս շատ եմ կողքին եղել ու ամեն ինչով ինձ աջակցել է, ու ինքը միշտ ասել է, որ չէ, դու պետք է առաջ գնաս, ու նենց է ստացել, որ իմ հայրիկս երազանքը եղել է, որ ես միշտ երգեմ, երգչուհի լինեմ, մի պահ կար, որ թողել էի երգելը, ու զգում էի, որ պապաս շատ էր ինքնում, չէ, պետք է դու շարունակես, ունես այդ տվյալները, ձայնային տվյալները, ժառանգել եմ պապկիցս, փոխանցվել է պապայից, հետո ինձ, բնականաբար ամեն մեկը տարբեր ձայնային տվյալներ ունի, պապիկս ավելի ժողովրդական է կատարել, պապաս ավելի ինչ-որ տարբեր երգերը ինքը երգում, ասեմ, որ երբ որ Միշելը էի սովորում, հայրիկը շատ է ուրախանում, որ ես Բիթլզ էի երգում, չգիտեմ, հայրիկս գիտարը նվագում, ինքնուս է սովորել, ու ասեմ, բավականին լավ է ստացում, ու հիմա, որ ես այսքան որ եկե հասել եմ, չգիտեմ, պապա շատ ուրախ է, որտեղ ես ուզում եմ ասեմ, որ իր նախ էսի երազանքն է, առաջինը, հետո նորին։ Սերփուհի Սարգսյան։
Սրպուհի Սարգսյան։ Ինձ թվում ա Նորա Ջոնսը մի թեթև նախանձեց քեզ հիմա, եթե դիտում էր իհարկե։ Լսենք կարծիքներ։ Դիսանե Պալյան։ Առաջին հերթին ես ուզում եմ ողջունել և շնորհակալություն հայտնել քո հայրիկին, որովհետև հայկական ընտանիքներում ինձ թվում է, որ դա ուղղակի օրինակելի երևույթ է, երբ հայրիկը ուզում է, որպեսզի աղջիկը երգչուհի դառնա։ Իմ համար դա շատ հազվադեպ երևույթ է և շատ ողջունելի։ Սրպուհի ջան, ինձ ընդհանուր առմամբ դուր եկավ քո կատարումը, որովհետև այն խնդիրը, որ քո առջև դրված էր, զգացմունքն էր այստեղ ամենակարևորը արտահայտելը և փոխանցելը, այստեղ միգուցե վոկալ ինչ-որ տենց բարդություններ չկար ցույց տալու, դու կատարեցիր այդ խնդիրը, դու զգացիր և էմոցիոնալ կարողացար հաղորդես, ապրես։ Շնորհակալություն, Նաիրա Գյուրջինյան։ Սրպուկ ջան, ես կարամ հանգիստ խղճով ասեմ բրավո, շատ հանգիստ խղճով։ Ես բազմատիվ անգամներ քո մասին խոսալից միշտ նշել եմ այդ փաստը, որ դու շատ բազմաժանր երգչուհի ես և նորից ու նորից զարմացնում ես, ինչ բարձում ենք քո ուսերին, որ ոչը բարձում ենք քո ուսերին, դու սենց պատվով ես բեռը տանում ես ու հասցնում ես միջև վերջ։ Դու գիտես, то есть դու կարողաչի գիտես, բայց իմ համար կոնկրետ Նորա Ջոնսը որպես իսպանիտիլ, հա, կատարող, ինքն էլ գրում է երգերը շատ։ Միշտ ես իմ ստուդիայի սաներին միշտ ասում եմ երեխաներ, լսեք լավ որակով երաժշտություն և տալիս է միշտ ցանկ այն կատարողներին, որոնք նրանք պետք է լսեն և առաջի հորիզոնականում կանգնած է Նորա Ջոնսը։ Բայց այն, ինչ որ դու արեցիր այսօր, ինձ զարմացրեց նորից ու նորից, այդ քո տեմբրալն է, այդ փափկությունը, այդ, չգիտեմ, հայերեն, սկալժենիա պանոտում, ինչ ճիշտ դու չէր փորձում անել նույնը, ինչ որ անում էր Նորա Ջոնսը, դու անում էր քո ձևով ու պատկերացրա այդքան գեղեցիկ, այդքան փափուկ, այդքան լավ նստեց ականջիս, որ ես անընդհատ լսելով իրան, ես չեմ ուզում ոչ մի համեմատություն անգամ տանեմ։ Արտակարգ կատարում էր, բրավո։ Շնորհակալություն, Եգոր Գլումով։ Ես ուզում եմ պապիկի շնորհակալություն ասեմ, որովհետև եթե պապիկը չլներ, պապատ չէր լինի, ու դու չէր լինի, մենք այսօր այսպիսի գերագույն հաճույք չենք ստանա։ Դես ինչ կա, կարելի է ուղղակի դու զգալ բեմ ու ապրել, 3 րոպե։ Դու դուս եկար բեմ, 3 րոպե ապրեցիր և քո ապրած 3 րոպեով պարգևեցին մարդկանց շատ ու շատ երկար տարիներ կյանք, որովհետև բարի և պոզիտիվ էմոցիաները երկարացնում են մարդկանց կյանքը։ Շատ դժվար է այսօր, երբ որ աջ, ձախ, կողքերդ չար բաներ են կատարվում, ես առամ են պետրի մասին չեմ ասում, ընդհանրապես գլոբալ համաշխարային տեսակետից և մնալ մաքուր, մնալ լսող, մնալ հասկացող, ընկալող և մնալ
բիզդոնն է, այսինքն ինչքան այդ վերևից, գիտես, կալոջից չգիտեմ հայերենից, ինչքան գցում են, որ ջրհորում դույլը գցում են, որ ջուրը հանեն, մեկը այդ սառնորակ համով ջուրը մեջ չկա։ Ես քեզ մաղթում եմ, որ դու ամբողջ կյանքդ մնաս այտենց, ոնց որ այս X ֆակտորի ժամանակ, ու հետո արդեն երջանկություն տաս ոչ միայն մեզ կամ մեզ դալիչին կամ այլ շատ ու շատ մարդկանց եւ առաջի հերթին քո ընտանիքի անդամներին, ապրես։ Շնորհակալություն։ Եվ Գարիկ, իմ համար գոյություն ունեն մի քանի տեսակի լավ կատարումներ, այսինքն որ ասում են լավ ես կատարել ու ասում են, որովհետև ձայնը շատ լավն էր, տեսքը լավն էր, երգը լավն էր, այդ մի դեպ, եւ երկրորդ դեպքը, որ այնքան լավ ես կատարում, որ բացի նրանից, որ ասում են երգը լավն էր, մնացածը նաեւ ասում են արդեն էմոցիոնալ դուս գալով շնորհակալություն քո ընտանիքին, շնորհակալություն, որ դու կաս, շնորհակալություն, որ դու լինելու ես, եւ այլն։ Այդ ուղղակի մի հատ ազդեցության ուրիշ մակարդակա, որ այսօր դու ուղղակի այդ արեցիր ու ես լսեցի այդ էքստերը ու շատ ուրախ եմ ու հպարտ եմ, որ դուտես լավ ելույթ ունեցար, ապրես, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սրփուկ, մենք հիմա Կիսա եզրափակիչ փուլում ենք գտնվում ու շատ մեծ է հավանականությունը, որ դու կհայտնվես եզրափակիչ փուլում եւ նույնիսկ կհաղթես 30% այսքան 3-ից։ Եթե հաղթես, ի՞նչ կանես։ Ու բացի նրանից, ինչ որ պետքա լինի, ի՞նչ կանես դու ինքդ։ Ի՞նչ կանեմ։ Այո, ի՞նչ կանես։ Ես ոնց որ ասի, թե հաղթանակը մենակ իմը չլինելու, դա լինելու Գարիկինը, Ռզանոգոնեսնայինը, իմ ծնողների հաղթանակը, բնականաբար այդ բոլորս պետքա ինչ որ անենք, այդ բոլորս պետքա անենք։ Այսքան Խոսքը գնում է քաղաքից դուրս ինչ որ միտեղ հաց ուտելու մասին, թե ավելի լուրջ բաների մասին է խոսքը։ Ավելի լուրջ բաների։ Ավելի լուրջ բաների մասին։ Շատ լավ։ Սիրելի հեռուստադիտող, այս անգամ Սրփուհի Սարգսյանի համարը 02-ն է, այնպես որ եթե ձեզ դուր եկավ նրա կատարումը, համերգից անմիջապես հետո քվեարկեք 02 համարի օկտին։ Շնորհակալություն, կարող ես գնալ։ Տասերորդ գալա համերգ եւ վերջին ջազ կատարումը մենք այժմ պետք է լսենք, նրանց կներկայացնի Իգոր Գլումովը։ 100% համոզված եմ, որ այսօր ոչ վերջին անգամ բեմ է դուս գալի, Գիգաբիթ։ Ահա եւ ինը գալա համերգ։ Ահա եւ մենք ստեղ ենք, հələ որ արդեն ֆինալիստների երյակում շատ հաճելի է։ Հետ նայելով շատ-շատ լավ պահեր ենք հիշում, ամենաշատը, որովհետեւ բացի լավից ոչինչ վատ չի եղել։ Մեր գալա համերգների ձայնագրությունները նայում եմ, վերհիշում եմ ու զգում եմ փոփոխությունը մեր մեջ, մեր աշխատանքի, ու դա շատ լավ է, որովհետև եթե մենք չմասնակցեինք այս պրոյեկտին, գուցե ավելի երկար կտևեր մեր քայլ առաջ դնելը, հենց ասեմ, որովհետև ինքնուրույն, երբ որ աշխատում ես, ավելի շատ է պետք ժամանակ, այո, իսկ երբ որ աշխատում ես պրոֆեսիոնալ մարդկանց հետ եւ այն մարդկանց հետ, որ այս ոլորտում մեծ հաջողությունների են հասել իրանց խորհուրդների եւ դիտողությունների շնորհիվ, մենք հիմա հասել ենք այն մակարդակի, որ երևի թե առաջի գալա համերգի հետ համեմատել արդեն չի կարելի։ Գիգաբիթ։
a plan to let my people go. We made old pharaohs understand. Let my people go. For the Lord said, go down. Moses way down Egypt way until Pharaoh's let my people go. So let my people go. You made old pharaohs understand. Don't let my people go. Cause the Lord said, go down. Moses, way down each of ladies and gentlemen, Miss Louis Armstrong. When Israel was in Egypt land, to let my people go. Pressed so hard they could not stay. Let my people go. All the Lord said, no, no. Moses, way down on Egypt land. Շնորհակալություն կլարնետ Միկա Բաբայան։ Եվ այսպես լսեն կարծիքներ Գիսանե Պալյան։ Շատ զվարճալի համար էր և փոքր ինսցենիրովկա էր, հա, ինչ-որ տենց մի բան էր, միայն մի բանի հետ համաձայն չեմ, արդեն գիտեք ինչի հետ համաձայն չեմ, երաժիշտներին, որ ասում են տապյորը նի դրոգըց, տվյալ դեպքում դու տապյոր չէիր, այս դու լուրջ նվագող էիր, իրավունք չունեն այդպիսի երաժիշտներին, այսպիսի վերջավորություն ունենան։ Սկզբում մի փոքր զարմացա, որ Արմստրոնգի երգերից եք երգելու, Բագրատ երգելու ես, և կարողանալով լավ նմանակել, չգիտես ինչի չես նմանակում, չհասկացա ինչի տենց եղավ, հետո արդեն հասկացա, ընկար արդեն նաև դա ցույց տվեցիր, որ դա գիտեինք, չնայած որ կարող ես, շատ պոզիտիվ համար է, և տղաները իրենցով այնքան դրական և պոզիտիվ են, բացի բեմում լինելուց, նաև առօրյա շփման մեջ, միգուցե դա էլ ավելացնում է իմ սուբյեկտիվ մոտեցումը ձեզ, որովհետև որպես մարդ ձեզ ճանաչելով և գնահատելով, դա էլ գումարվում է նրան, ինչ որ դուք անում եք, և ուղղակի պետք է չեմ կարող լավ բաներ չասել ձեր մասին,
եւ որպես մարդ, եւ որպես բեմում ապրեք։ Գարիկ, իմ համար պատմությունը սենց զարգացավ։ Ճիշտ ասած, երբ որ սկզբից սաքսոֆոնը դաշնում էր սկսեցի տվագել, ինձ թվացա մեկ ասելույա վաճառվում է բնակարան, դրոբ 8 բան, չգիտեմ, հա, սան հանգույցը վերանորոգված բան։ Այն էլ չասեցի գտենց, հետո փոխվավ։ Հետո նենց եղավ, որ Բագրատը մեզ իրա պարոդիայով սպանեց, դուք եկաք, Բագրատին սպանեցիք։ Սենց խառնվավ ամեն ինչ իրար, բայց ընդհանուր դպավորությունը սենց էր, որ սենց զարգացավ, փոխվավ, անսպասելի բաներ եղավ, մեկ որ սկսեցիր երգել տենց Լուի Ամսորգի ձենով, ու դուք էլ, որ չի երգեցի գոշին բան, բայց երգողին վերջում չի գդեմ, նախանձեցիք ինչ ասիք, սպանեցիք, եկեք հիմա սենց անենք, մյուս անգամ է ձենքը տվեք իմ մոտ, որտև ես իմացա ձևը Բագրատին լավ երգացնելու, պահում ես վեն լավ երգումա, կտակ էդ մոտ ես մյուս անգամ, ապրեք ամեն դեպքում։ Մերսի։ Նայրա Գյուրջունյան։ Ես գիտեմ, որ Բագրատը սկսել է լավ երգել առանց զենքել, արդեն դա ինքը ապացուցեց եւ իսկապես համերգից համերգ աճում եք մի այլ ձևի։ Ուղղակի այդ վերջի պահը, չգիտեմ, Դավիթ ջան, քեզանի չի սպասում։ Այդ այդ բանը աներ Վազգենը, ինքը շատ տակարյուն է, ու երևի ավելի սենց մոտիկ կլներ, բայց քեզանից բոլորովին չի սպասում։ Այդ վերջի բամ-բամ-բամ վերջավորությունը շատ լավն էր։ Բայց Դավիթ, я тебе не могу одного простить. Мишель Леграна, ինչի կանգնացրեցիր։ Ես Мишель Леграна, а, что, ինքը, а, դու չի գիտեր, հա, սկզբից ինչա հնչում, հա։ Мишель Леграна երաժշտությունը։ Ես ուղղակի սենց իսկապես, էլի սենց արդեն սենց երազմյակը, вот так, հոփ, ու եկարդու։ Չէ, իսկապես շատ պոզիտիվ համարեր, շատ լավ մտածված ամեն ինչ, եւ իմ համար ամենակարևորը, որ դուք չեք կրկնվում, եւ երկերը, որ վերցնում եք, ընտրում եք երկերը, դուք փորձում եք պարտադիր ինչ-որ ձեր տրակտով կամ ցույց տակ բեմում, ոչ թե կնորինակեք այն երգիչին կամ երգչուհուն, ում երգը դուք կատարում եք, то есть անում եք բոլորովին այլ ձևով երգը դարձնում եք ձեր հակով եւ մատուցում եք լրիվ ուրիշ ձև, что очень приятно слушать. Եգոր Գլումով։ Երաշտական դրվագը կոչվում էր մի անգամ Նոր Օրլեանում, Վազգեն ու Դավիթը կիսագողական տղաներ են, ինչ-որ գործարանային թաղամասից, այո, որոնք որ չեն սիրում Միշել Լեգրան, սիրում են ջազ, այո, դե լրիվ գողական չեն էլ, այսինքն լրիվ չեն նվիրվել, ջազ սիրում են, և իրանք պահանջում էին դաշնամուր նվագողից և երգողից և կլարնետիստ Միկա Բաբայանից միայն ջազ, երբ որ տղաները ջազ չնվագեցին, արդեն տղաները զայրացան և սպանեցին։ Միշել Լեգրանն էլ է ջազ։ Իրանց ուզած ջազը չէ, սևական ջազ չէ, Գյուրջինյան, չես հասկանում ամեն ինչ։ Մի քիչ խելոք չմնաց, Դավիթի ձենքը կվերցնի։ Եվ ի սկզբանե Վազգենը պիտի ձենքով տղան լիներ, չարը շատ էր ուրախացել, բայց հետո պարզեցինք, որ Վազգենը դեռ 17 տարեկան չի դարձել, դրա համար իրեն չի կարելի ձենք կրել։ Չէ, դուք հասկացաք, որ այդ ամեն ինչ կարող է իրականում կատարվի։ Հետո բացի դրանից Սկորցեզե նա մտածում ենք, որ ամեն ինչ նենց լինի, որ ոչ մեկ չի սպասում, անսպասելի լինի։ Ես շատ շնորհակալ եմ տղաներից, շատ շնորհակալ եմ Միքայելից Բաբայան, որը որ շատ մեզ օգնեց, շատ շնորհակալ եմ մեր վոկալեի ուսուցիչ Լիլիթից, Վարդանյան, Լիլիթ Վարդանյան նայեց, եւ ընդհանրապես շնորհակալ եմ կյանքի բոլոր այն մանրուկներին, որոնք որ ինձ ցույց տվեցին, ես իմ կյանքի ինչ-որ ճանապարհներից մեկում հանդիպեմ Գեգաբիտին, X-Factor-ի շրջանակներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տղաներ, ձեր ոճը Հայաստանում արդեն կարելի ասել բավականին մեծ թափ է առել, արդեն շատերը սիրում են, հավանում են, կան ինչ-որ մարդիկ, ովքեր գալիս են ձեզ մոտ, ասում են, ես ուզում եմ զբաղվել բիտբոքսով եւ այլն եւ այլն, ինչ են եղել հետ։ Շատ հաճելի պահ եղել մոտ մի շաբաթ առաջ ինտերնետ կայքերից մեկում մի հատ երեխա է գրել 11-12 տարեկան երևի, ուշադրություն դարձրեցի իր նիկնեյմի վրա, իր անվանման գրածա Վահե from Megabit։ Ահա, իրանք ունեն փոքր բիթբոքսերների խումբ, անունը Megabit, ես ճիշտ է իրանք ստեղծագործությունը ծանոթ չէ։ Չեք տեսել դեռ։ Չէ, տենց որ մոտենան ասեն ուզում ենք, չի եղել դեռ բան,
բայց զգում ենք, որ զբաղվողների եւ ցանկացողները շատացել են, բավական են։ Շատացել են, շատ լավ։ Բայց, ահա, բայց լսում եմ։ Ուզում եմ ասեմ շնորհակալություն ձեզ բոլորին, Գորին հերթական անգամ կրեատիվի համար, որովհետեւ առաջի գալահամերգից սկսած ամեն կրեատիվը ապահովում է ինքը, եւ ոնց որ ինքը ասեց, ուզում ենք ասենք, որ մենք էլ շատ ուրախ ենք, որ ծանոթացանք եւ աշխատում ենք, եւ դեռ կշփվենք, եւ դեռ շատ բաներ ինձ թվում են։ Հրաժեշտ տեքստ ես ասում։ Չէ, ես ուղղակի այսքան ժամանակ չեմ ասել, դե համար հավաքվել է, իմ ասում։ Մի 5 րոպե հատկացեք։ Շատ շնորհակալություն, Գոր ջան, Լիլիթ Ռոբերտովնային կրկին շնորհակալություն։ Միկային մեծ մերսիներ։ Մամ ջան, կրկին քեզ մերսի, որովհետեւ շատ աշխատեցիր ես համարի համար։ Բոլորն ով որ աջակցել այս համարի իրականանալու, շնորհակալություն։ Շնորհակալություն, եւ այսպես ելի հեռուստադիտող, նրանց ցիվն է այս անգամ 03-ը, համերգից անմիջապես հետո, եթե ուզում եք քվեարկել Գիգաբիտի օգտին, ապա քվեարկեք 03 համարի օգտին։ Շնորհակալություն ձեզ տղաներ, կարող եք գնալ։ X-Factor հեռուստաշոուն է Շանթի եթերում, ովքեր հենց նոր միացան մեզ, ասեմ, որ դուք բաց թողեցիք առաջին մասը ջազային, եւ այժմ ժամանակն է, որպեսզի մեր մասնակիցները ներկայանան դուետով, իսկ արդեն ում հետ հիմա կիմանանք, իհարկե սիրված եւ ճանաչված հայ սուպերստարցիների հետ, եւ առաջինը բեմ կհրավիրի իր մասնակցին Կիսանե Պալյանը։ Այժմ զուտ երկով հանդես կգա Վրեժ Կիրակոսյանը եւ առաջին սուպերստար Սուսանա Պետրոսյանը։ Դուետը, որը ներկայացնելու ենք, որքան էլ քննարկեցինք, ես իհարկե ուզում էի, որ դասական ժանրում ինչ-որ մի հետաքրքիր բան անենք, ընտրեցինք, քանի որ պետք է ընտրենք նաև հաջորդ զուգերկերքողին ձեզ, թե ով պետք է երգի, և Սուսաննա Պետրոսյանի հետ կապված առաջնային, իմ կողմից էլ իհարկե դրամատրվածությունը, և առաջնային կարծիքը դրվեց դրա հետ կապված, նաև Կիսանեն չմերժեց ինձ, և ասաց, որ կարող ենք, եւ այն երգը, որը վերջերս հնչում է Շանթ հեռուստային կերությամբ, եւ եղել է նաեւ ֆիլմի սաունդթրեք, որպես դաժարանգներ հատուցում, հա, ֆիլմի սաունդթրեքն է։ Երգը լիրիկական է, իսկ Վրեժը լիրիկական երգեր իր մոտ ստացվում է։ Հետևել եմ մրցույթին, շատ հավանում եմ ընդհանրապես այս պրոյեկտը, շատ։ Եվ մաղթում եմ Վրեժին հաջողություն, հուսով եմ, որ եթե չհաղթի, ապա հաստատ իր ուրույն տեղը ունի այս ասպարեզում։ Ես ճիշտ ասած, ում ասում եմ, ճիշտ ասեմ, ով հարցում ասում եմ, ինչ ես երգել դու այդ եւ այլն, հանց ուղղակի ոչ երաժշտության հետ կապ չունեցող մարդիկ, ասում են, որ շատ լավն է, հետաքրքիր է, բոլորը սիրում են դու այդ, ես չգիտեի, որ այդքան շատ սիրված է, եւ միասին կփորձենք կատարել այդ երգը։ Ձերը որթակարդ է, մեզ է դրվել։ Վրեժ Կիրակոսյան։ Concert.
բաժանում է տես մեզ, ձերը որդակարդ է մեզ է տրվել, բայց ադապարված է մեզ կեդարձել, անտեսելով տանգը ողնան է թետ, ես այստեղ եմ կեզ. Սուսանա Պետրոսյան, Սուսանա Պետրոսյան, Սուսանա Պետրոսյան, շնորհակալություն։ Եվ այսպես, Գարիկ, ես նախ առաջին ուզում եմ ողջունել Սուսանա Պետրոսյանին, և շատ ուրախ եմ, որ Շանթը սկսած իր առաջին նման երաժշտական մրցույթներից նման օրինակ տաղանդներա տվել, և տխրում եմ, որ նրանք դեռ իրենց արժանի տեղը չեն գտել մեր հայ շոու բիզնեսում, բայց հուսով եմ, որ շատ շուտով այդ ամեն ինչը կշտկվի, որտեղ իրանք իրոք արժանի են ամեն ինչին, և իրանք արժանի են ներկայացնելու մյուս երգող սերունդը արդեն մեր։ Նենց որ մի անգամ ևս ողջունում եմ Սուսանա Պետրոսյանին։ Գիտես, դու էդ իմեջ որնակար, որ դու մենակ քո մասին մտածես, իմանաս, որ քո կողք ինա, ինքը կեզ չի քաշելու, ու նման Սուսիկը հաստատ ինքը տենց էր, որ կեզ չեր քաշելու, ու ինչ-որ պետք աներ, դու պետք այնքը տաներ։ Ինձ թվում է, դու բավականին հարմարվել էիր երգին, ու դու էդ ինել բավականին համաուն չէր, նենց որ երգը չտուժեց ոչ մի կերպ, ես ես երգել էի լսել, ու հիմա էլ որ լսեցի, էլի նորմալ գնաց մինչ վերջ։ Ապրես այն ինչ, որ դու արեցիր, արվարեցիր, ապրես։ Շնորհակալություն, Նաիրա Գյուրջինյան։ Իմ համար Սուսանա Պետրոսյանը իսկապես ուրիշ լրիվ ուրիշ գույնա, լրիվ ուրիշ մակարդակի երգչուհի է, որտեվ իսկապես հիանալի ձայն ունի, հիանալի ձայն, և Սուսիկը, որ դուրս եկավ բեմ, ես ու սկսեց երգել, ես ամբողջ ջանով փշաքաղվեցի, ցավոք վրեժ նույնը չի եղավ, որ դու սկսեցիր քո մասը երգել, և մի փոքր ինձ խանգարեց այդ դուետի մոմենտը, հա, ոնց որ երգի երրորդ մասը, որտեղ որ դուք արդեն ներկայացաք որպես դուետ, որտեղ պետք է այդ դուետը կայանար, ինքը իմ համար կոնկրետ չկայացավ, այդ դուետը չկար, որտեվ ստեղ, չգիտեմ, ինչ որ մի բան կատարվեց, Սուսիկը փորձում էր քեզ զիջել մի փոքր, որ ավելի բարձր չի երգի, որ չխանգարի, և չգիտեմ, այդ դուետը, որը ես լսում էի սաունդթրեքը, չէ, ինչքան ես գիտեմ այդ երգը, հա, սաունդթրեքի ժամանակ այդ նույն զգացողությունները իմ մոտ եղան, բայց ընդհանուր այս համարը իհարկե ավելի լավն էր, քան ստե առաջի քո ելույթ այսօրվա։ Շնորհակալություն։ Իգոր Գլումով, ես հասկացա Վրեժ Կիրակոսյանի գաղտնիքը, պետք էր Սուսանայի նման սիրուն աղջիկ կողքը կայնացնեին առաջի երգի ժամանակ, որ կարողանար ինք ավել լավ կատարել, համաձայն եմ Նաիրայի և Գարիկի հետ, երկրորդ երգը կատարեց իր ավելի լավ, ավելի հստակ, կարողացար հավաքվել, կամ ինքուցե չհավաքվել, վերջը, երկրորդ երգին արդեն ուրիշ Վրեժ Կիրակոսյան, իր ավելի լավ ստացվեց,
Սուսիկը արեց այն ամենը, ինչ որ պետք է աներ, բայց դու դեռ ունեիր անելու տեղ։ Ինձ թվում է, քանի որ Սուսիկը արդեն պրոֆեսիոնալ երգչուհի, կարելի է անել այդպես անվանել, իսկ դու դեռ նոր ես բարձանում այդ աստիճաններով, այսինքն աճելու տեղ շատ ունես, եւ լավ է, որ Սուսանա Պետրոսյանի նման զուգ չկարած այդ զուգ երգիչներ կան քո կողքին, եւ դու այդ հնարավորությունը ունես, որովհետեւ ինձ թվում է, որ ոչ ամեն մարդ կարա մոտենա Սուսանա Պետրոսյանին եւ խնդրի, որ գիտես, իմ հետ մի հատ այսօր ես երգը երգես, քեզ չմերժեց, եւ դա լավ է, մեծ դպրոց էր քո համար, թե որպես պրոֆեսիոնալ, թե որպես բեմի, այսպես ասած, մարդ։ Շնորհակալություն։ Իսա Նեպալյան, երևի թե Վրեժը առաջին անգամ էր զուգ երգում, ճիշտ եմ ասում, եւ առաջին անգամը փորձի համար ես կարծում եմ, որ ինքը շատ լավ երգեց, եւ այն ինչ կատարվեց զուգ երգի հենց հատվածի ժամանակ, երբ Վրեժը երգում էր Սուսիկի հետ եւ Սուսանան զիջում էր մի փոքր, բարձ բացատրություն ունի, որովհետեւ Վրեժը երգում էր առաջին ձայն, իսկ Սուսանան երգում էր տերցայր, սեքստայր, մի խոսքով առաջին ձայնը, լիդիրուիշի ձայնը Վրեժին էր, դրա համար Սուսիկը մի փոքր հեռացրել էր միկրոֆոնը, որպեսզի մենք լսենք գլխավոր թեման բրեժի կատարմամբ։ Ես կարծում եմ, որ զուգերքի մասը շատ լավ ստացվեց, այդ իմ կարծիքն է, որովհետև ամենակարևորը, երբ զուգերք են երգում, որպեսզի երգիչները չխառնվեն եւ իրենց ուղուց չշեղվեն, ֆալշերով չերգեն, մենք տեսանք, որ մաքուր երգեցողություններ Սուսիկի դեպքում, բնականաբար ինքը բավական երկար ժամանակ այս երգը երգում էր եւ իր մոտ նստած էր, բրեժի մոտ քիչ ժամանակ կար նստացնելու այս երգը իր կատարմամբ, ֆալշեր չկային, մաքուր երգվեց երգը, մի քիչ կուզենայի որպեսի ավելի sense ամուր երգվեր խարակտերի առումով, ինչքան էլ ուզում էի, որ մի քիչ ավելի ոչ թե ագրեսիա, դրական առումով ագրեսիա լիներ, մի քիչ դա էր պակասում ինձ համար, բայց հաշվի առնելով, որ սա քո ոճը չէր, միգուցե որոշակի առումով կարելի դա բացատրել։ Ընդհանուր առմամբ ինձ թվում է, որ զուգ երգը լավն էր եւ դու լավ կատարեցիր ապրես։ Շնորհակալություն։ Վրեժ, դու ինչ ես կարծում, ստացվեց դու հետը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Սուսանա Պետրոսյանին, ինձ այդ այս բեմում ցանկություն ունենալու, մեկտեղ հանդես գալու համար։ Իսկ մնացածի հետ կապված շատ շնորհակալ եմ կարծիքների համար, դիտողությունների համար, մնացածը թողնում եմ հանդիսականին, շատ շնորհակալ եմ բոլորին։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտող, ոչ մի բան չի փոխվել, 01-ն է Վրեժի թիվը այս անգամ, ես հիշեցնեմ քվեարկության կարգը, իսկ դուք ծափարեք, սիրելի հանդիսատես։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության եւ Արցախի բոլոր օպերատորների բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10:05 կարճամարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը։ Ինչպես նաեւ քաղաքային թվայնացված ցանցի բիլային բաժանորդների համար գործում է 09200 հեռախոսահամարը։ Քվեարկել կարելի է նաեւ արտերկրից, մանրամասն ինֆորմացիայի համար պետք է այցելել Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջ։ Շնորհակալություն Վրեժ, կհանդիպենք։ X-Factor հեռուստաշոուն շարունակում է 10-րդ գալահամերգն է եւ այժմ դուետով հանդես կգա Ասագարիկ։ Այժմ բեմ գրավիրենք, որպեսզի կատարեն մեր շատ սիրելի Գիսանե Պալյանի գրած երգերից մեկը՝ Սրբուհի Սարգսյանը եւ Լուսինե Աղաբեկյանը։ Դուետը ուշ ձևավորվեց, որտեղ Գարիկը մեկնել էր արդ երկիր նկարահանումների, ու ես վտացել էի միայնակ, ու չգիտեի ում հետ երկեի, հնականաբար կապ չկար, որտեղ Գարիկը չեն կարող կապ ստեղծել, ինչ դժվար էր, ու երբ որ Գարիկը եկավ, մենք մի փոքր ուշ որոշեցինք երկի ընտրությունը, ու ում հետ պետք է երկենք։ Երկար մտածեցինք, և որոշեցինք, որ պետք է երկեմ Լուսինե Աղաբեկյանի հետ, և իր երգաչանքից, երգը կոչվում է «Աչքերիս խորքում», հետաքրքիր երգ է, ու երկու օր մենք սովորել երգը։ Շատ սիրում եմ Սրբուկին, նա վառ անհատականություն է, ու հուսով եմ X-Factor-ից հետո շատ շատերի կողմից ինքը շատ սիրված է լինելու, և իր ուրույն տեղը գտնելու է մեր շոու բիզնեսում։
Շատ սիրում եմ, պատճում եմ ու համոզված եմ, որ համերգին շատ լավ կատարելու ենք։ Պրոյեկտում առաջին անգամ պետք է ներկայանանք դուետով, ու մի քիչ բնականաբար բարդ է, միշտ ամեն ինչի առաջին մի փոքր ավելի բարդ է, ու հիսով եմ, որ լավ կստացվի։ Սերփուհի Սերքսյան Սարգսյան եւ Լուսինե Աղաբեկյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն քեզ։ Դե, լսենք։ Լսում ենք։ Իգոր Գլումով։ Եհե, հերթական անգամ հեշացման process եմ ապրում։ X Factor-ի շրջանակներում։ Դե, չգիտեմ, այս հատ դու էր իսկական։ Խոսք չունեմ։ Շնորհակալություն։
Հայրա Գուրջինյան։ Ես ուղղակի ապշացին, որտեվ բարդագույն երգեր, բարդագույն վոկալի առումով, և ես իսկապես լսեցի դուետ, ես լսեցի երկու ձայն, և կոնկրետ իմ համար դուետը չի նշանակում, որ պետք է մաքուր երգես, այլ նշանակում է տեմբրալնի չոտկի հակնեք իրար, որ իրար հասկանակ, ամեն շունչը, ամեն մուտքը, այդ հոսքը երգի, և ինձ զարմացրեց, որ դուք վերցրել եք սենց բարդ երգ դուետի համար, որովհետև անընդհատ այդ թրիչկները, երաժշտական թրիչկները, ու երկուսով ընգնել այդ հատվածների վրա, շատ բարդ զադաչա էր դրված Սրփուհի ջան քո առջև, և մի երկու տեղ կային կիքսեր, բայց ես չեմ էլ ուզում դրա մասին խոսեմ, որովհետև այդ կիքսերը դա բնական է, շատ բնական է, որ դու երգում ես, որ դու բեմում ես, և դա կենթանի ձայն է, ուզում եմ ասեմ, որ իմ համար դուք երկուսով հիմա բեմում, որ ոնց որ ինչ համեմա, ոնց որ անսանց երկու հատ ձի բեմի վրա, լուրջ եմ ասում, այդքան ուշ կար ձեր մեջ, մուստանգ ասա, մուստանգ, այո, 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 ես իսկապես սրտան շնորհավորում եմ, բրավո, ապրեք։ Գիսան Եպալյան, կուզենայի իսկապես շատ լավ բաներ ասել, բայց պետք է իմ նկատողությունները անեմ, երկուսը տել շատ վառ անհատականություններ եք, և բեմի վրա ինձ ինձ այդպես թված համենայն դեպս, ինձ թված, որ դուք իրար խանգարում էիք, այդ իմ կարծիքն է, դուք, ես ուղակի համաձայն չեմ մի քիչ այդ դերերի բաշխման հետ, ես կուզենայի, որպեսի դուք ունիսոն ավելի քիչ երգեիք, ավելի շատ լսեի, որովհետև ինքը օրիգինալում Լուսնեի ձայնագրված տարբերակում, մենք ունենք այնտեղ տարբեր կրկներքում բաշխված ձայներ, և դուք կարող էիք ուղղակի այդ մասերը, որտեղ ունիսոն էիք երգում կրկներքներում, հերթականությամբ երգեք, այդ իմ կարծիքն է, մնացած մասերում երգեիք, որտեղ ունիսոն երգելը շատ ավելի բարդ է, հանկարծ մեկը մի բան այնց չի անում, ավելի ուժեղ է ազգացվում, երգեիք ուղղակի տերցաներով կամ ոնց որ ասենք բեքերում այնտեղ մտածված էր, իմ համար շատ լավ համար էր, ուղղակի ինձ այդպես թված, որ երևի թե այն, որ դուք երկուսը տել շատ վառ էիք, մի գուցե դու մենակով շատ լավ ավելի կկատարեր այդ երգը, ինչպես Լուսնեն, երևի ես երգը դուետային չէր, մի գուցե դրա համար, Լուսնեն շատ լավ կկատարել ես երգը, և դու մենակ ես երգը շատ ավելի լավ կկատարեր, քան զուգերքում, ինձ այդպես թված, ոնց որ անընդհատ ընթացքում փորձեիք, հայերեն չգիտեմ, իրիկրիչած դրուկ-դրուկը, այ կրկներքներում տենց տպարուսները, ոնց որ ամեն մեկը ուզենար ավելի բարձր, ոնց որ բղավեր, քան մյուսը, իմ մոտ այդպիսի տպավորություն ստեղծվեց, որովհետև եթե դա հերթականությամբ արվեր, ոչ թե ունիսոն, ամեն մեկը ձերը ցույց կտար, իսկ այստեղ ոնց որ սենց մրցակցություններ, ով ավելի բարձր կհանչի կրկներքներում, ընդհանուր առմամբ շնորհակալ եմ, որ իմ երգը կատարեցիք, և դու կատարեցիր, դուրդ եկավ, ընդհանուր գոհ եմ, ապրեք։ Շնորհակալություն, Գարիկ։ Ես պետք է անպայման շնորհակալություն հայտնեմ Լուսինեին Աղաբեկյան, երկրորդ սուպերստարին, տաղանդավոր շատ աղջիկ, ով էլի կարծում եմ, որ դեռ իր արժանի տեղը չունի մեր հայ երկարվեստում, բայց շուտով կունենա։ Սրփուկին շատ շնորհակալ եմ, որ կատարեցիք, ոնց որ կատարեցիք։ Ռուզանա Ջանբազյանին շնորհակալ եմ երգի ընտրության մեջ օգնելու համար, և այս երգը վերջնական վիճակի հասնելու համար, և մի բան եմ ուզում ասել, որ նորմալ է, որ ինչ-որ մի բանի մեջ քո արած լինում են տարբեր կարծիքներ, և լավ, և վատ, որովհետև Օսկար Ուայլդը սենց մի բան ասաց, լավ, որ ինձ բոլորը հասկանում են, ինձ թվում է ես մի բան չեմ անում, դրա համար նորմալ է, երբ որ կան, որտեղ մարդիկ կան տարբեր ճաշակի, մարդիկ կան քո ճաշակին, սենց ասեմ, լավ, ինձ անձամ դուր եկա, որովհետև ես տեսա աշխատանքի արդյունք, ես հիշում եմ սկիզբը, ես հիշում եմ զարգացումը, և ես տեսա վերջին շատ դուր եկավ, ապրես։ Շնորհակալություն, Սրփուկ ջան, մերկու բառ դու ասա։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Լուսնե Աղաբեկյանի, որ համաձայնվեց, և ինձ հետ կատարեց այս դուետը, շատ շնորհակալ եմ իրեն, ասեմ, որ շնորհակալ եմ նաև Ռուզանա Օգնեսյանին,
Դժվար էր իսկապես երկորում, դժվար էր ես երկ սովորել, շատ դժվար ինքը երկեր, ու ամեն փորձից հետո, երբ որ երկում ենք, զգում ենք, որ իսկապես շատ դժվար երկ է, ու հիսով եմ, որ որոշ չապով հաղթարված է, որտև ես սպասում էի, երեթե ես մտացում էի, կարող է և ավելի վատ ստացվի, բայց շատ լավ էր իմ համար։ Վերջացավ։ Դե ինձ սիրել երուստադիտող, եթե ուզում եք քվեարկել Սրփուհի Սարգսյանի օգտին, ապա համերգից անմիջապես հետո քվեարկեք 02 համարի օգտին, այսօր նրա համարն է 02-ը։ Շնորհակալություն քեզ Սրփուհի։ Եվ այսօրվա վերջին ելույթը, վերջին դուետը մասնակիցներին բեմ կհրավիրի Իգոր Գլումովը։ Հարգելի տիկնակ եւ պարոնակ, աներողություն։ Աննախադեպ եւ սենսացիոն էթնո ռեգի պանկ բլյուզ քարյակ Գիգաբիթ եւ Սուրեն Արուստամյան։ Թիվ եկեք իրեքով լավ, թիվ 10 ասենք։ 10-ից 10 իրեքով ասեմ։ Բայց դու չեմ։ Ну прикольно будет. Десятый номер что? Ты в таз гала хамер. Вай. Давай, я понял. Я забыл, какой гала концерт. Энт асмем уремен ты в таз гала, асе банка. Окей? Надо. Уже будет 30 вообще-то. Ага, я в ты в таз гала хамерге. Гыркин 2 хамар, 2 ерк. Ինչպես բոլոր երկու ֆինալիստները բացի մեզանից կատարելու են սուպերստար հայ սուպերստար նախագծի ֆինալիստների հետ, նույնպես մենք էլ չեք տարբերվելու, նույնպես կատարելու ենք այդ դուետը հայ սուպերստար ֆինալիստի հետ, շատ տաղանդավոր մի տղու կատարելու ենք Սուրեն Արուստամյանի հետ։ Սկզբից ասացին, որ պետքա հայերեն լինի երգը, ես մտածում եի ինչ տենաս, ինչ կլինի, եթե այլն։ Հետո, որ ասեցին քամիզանան պետք է լինի, քամիզանան պետք է չէ, որոշեցին քամիզանը, այտենց մտածեցի ինչ անենք էլ այդ քամիզանը, որ ասենք հետաքրքիր ստացվի համանդիսատեսին, համ մեզ եւ այլն։ Այտենց մի 15-20 րոպեում նստեցինք կանաչ սենյակում, այտենց սկսեցինք նվագել, երգել, ինչ-որ բառեր եւ այլն, այս մասը սենց, այս մասը նենց, ինչ-որ բան ստացվեց ու այտենց գնաց, հետո միքս արեցինք այդ անգլիական երգի հետ ու հետաքրքիր ստացվեց ու հուսով եմ, որ հանդիսատեսը կհամանի։ Gigabit. Yeah, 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 yeah
Gigabit եւ Սուրեն Արուսանյան Bravo Bravo! Հիանալի կատարում։ Մերսի քեզ շատ, սիրեն։ Հիմա նստում ենք։ Մի հատ խորը շունչ ենք քաշում։ Ու տենց տեմպով ելույթից հետո սկսում ենք քննարկել։ Գարիկ։ Ուրեմն շատ ուժեղ բրավո Սուրեն Արուստամյանին։ Եվս մեկ մարդ, ում մասին անձամբ ես իմացել եմ Շանթ հեռուստաընկերության նախագիծերի շնորհիվ։ Ես մի բան հասկացա, որ ձեր խմբին իրոք պակասում եմ միացել Սուրեն Արուստամյան։ Բայց sense բանով դուք իրոք ոտիկը կանգնացնեք ցանկացած դալի։ Շատ լավն էր։ Drive ուղակի հոյակապեր։ Մի բան ես ինձ գացի The White Stripes-ի համերգին։ Կարճ է, այս բան մենակ բարաբանու գիտարով շատ լավն էր տվեց։ Ես չեմ ուզում մարամասերով գնամ, որովհետև ընդհանուր կարծիքն եմ ուզում ասեմ, ընդհանուր տպավորությունը այդ հոյակապ էր։ Ապրել եմ ցավ երկու տարի։ Մերսի։ Մերսի բա։ Նայրա Գյուրջինյան։ Երեխեք, իսկապես кайֆ էր։ Շատ լավն էր։ Ես ուզում եմ խոսեմ առանձին Կամին Զանայի մասին, որովհետև ինձ թվում է արդեն հասավ այն պահը, որ դուք հանգիստ խղճով կարաք մտնեք մի հատ ստուդիա, արագ ձայնագրվեք Կամին Զանան, «И пустить его в молодёжь», պարտադիր, որովհետև կոնկրետ այդ վերսիան ես չգիտեմ։ Ես պարում եի, ես չգիտեմ երևում էր ձեզ թե ոչ, բայց իմ ոտերը իրանք sense արդեն հոգնել եմ, ճիշտ ասած։ Քեզ երևում էր։ Զուտ սուբյեկտիվ կարծիքով ես չեմ կարող ասեմ ինչ կատարվեց մեջտեղում, որովհետև շատ բարձր էր։ Ես երևի դրա մասին կխոսեմ կամ կմտածեմ լավ տելևերսիայից հետո, որովհետև ինչ որ շատ բարձր էր ու ես այն բասերը, բանը, ինչ որ այսպես ընդհանուր ինչ որ իմ համար բան էր, այսպես խառնվեց, հա, ամեն ինչը։ Դրա համար զուտ սուբյեկտիվ կարծիքով եւ երևի Սանշայը չի մցնի, որովհետև այդ Կամի Զանայի համու հոտը մի տեսակ ասեց իմ համար կոտրվեց, որովհետև ինքը շատ լավն էր։ Ու լուրջ եմ ասում, Կամի Զանան շատ լավն էր, ձայնագրեք, մի օրինակ սկզբից բերեք ինձ, որպես նվեր, որ ես իմ թորնիկին քնացնեմ դրա տակ, իսկ մնացածը կարաք արդեն ինչ ուզում եք արեք։ Շնորհավորում եմ։ Մերսի։ Շնորհակալություն։ Գիսանե Պալյան։ Նախ եւ առաջ ողջունում եմ Սուրենին։ Իր հետ աշխատել եմ եւ Սուրենին ողջունում եմ եւ կարծում եմ, որ ինքը շատ օրիգինալ երևույթ է մեզ մոտ եւ շատ դեր առաջ պետք է գնա։ Հիմա կոնկրետ ուզում եմ շնորհակալություն հայտնել Դահլիճին, գիտեք ինչի համար, որովհետև բավականին օրիգինալ համար էր ու բավականին ասենց բեմից դրայվ եկավ դեպի մեզ եւ հետեւ չեմ նայում, չգիտեմ երիտասարդներ են շատ նստած թե ոնց, բայց այն որ երիտասարդությունը կարողացավ հասկանալ եւ ընկալել այդ դրայվը, որ դուք ուղարկեցիք, ես կուզեի որ ամբողջ Հայաստանը կարողանա այդ դրայվը ընկալել, ընկալել այսենց պոզիտիվ դրական, մի քիչ անհասկանալի, որ պետք է մի քիչ պատկերացնես, մտածես ինչ տեղի ունեցավ, այդպիսի համարներ։ Մի հարցում համաձայն եմ Նայրայի հետ, որ ես կուզնայի, որպեսզի ավելի զարգացնեիք այդ, ոչ թե Կամի Զան, մի գուցե ուրիշ ինչ-որ մի բանի հետ պապուրի անեիք Կամի Զանայի հետ միասին, որտեվ իսկապես Կամի Զանան ինքը այսպիսի ինտերպրետացիա չէր, ես չէի լսել,
բնականաբար չկա երևի թե, եւ ինքը շատ յուրահատուկ ստացվեց։ Եվ հետաքրքիր կներ, որպեսի կամ ինքը ավելի շատ լիներ, ինքը զարգանար, կամ իր այդ մեկտեղ կամիզանե նման մի բան շարունակվեր։ Այդ հարցում համաձայն եմ։ Իսկապես մի քիչ խառն էր բեմ, այն ինչ կատարվում էր բեմի վրա, ով ինչ էր անում, այդքան լավ չէր լսվում, մի քիչ սենց ընդհանուր սենց խառը վիճակի է, դրա համար տես մանրամասն տեխնիկական բաների մասին չեմ կարող ասել։ Ընդհանուր լավն էր ձեր համարը։ Կարևորը իմ համար այն է, որ դուք ինչ անում եք հավեսով եք անում, ու կարևոր է այն է, որ չգիտեմ, փորձում եք ամեն ինչ ձեր ձևով անեք, թե հիմա ոնց կընկալվի, միգուցե եթերով ավելի մանրուկներ մենք կլսենք, ոնց ա, ոնց չի, բայց էներգետիկան, որ ուղարկեցիք, լավն էր, ապրեք, շնորհավորում եմ։ Եգոր Գլոմը։ Եգոր։ Ես նախ ուզում եմ ասեմ, որ առաջի անգամ X-Factor-ի ժամանակ, X-Factor-ի ընթացքում ողնուղեղով զգացի, որ Դահլիճը կայնել էր ոտքի ու ինչ-որ ընդհանուր անհասկանալի տժեր կայնած, կամ հասկանալի։ Շնորհակալություն Սուրեն Արուստամյանին, շնորհակալություն, որ համաձայնվեց, որովհետև նախ միջև երկընտրությունը գիտենք, որ Սուրոյի հետ ենք երգելու, դա համընդհանուր ցանկությունն էր։ Երբ որ Սուրոյին ասացինք, որ քամիզան ենք ուզում անենք, Սուրոյի աչքերը դառավ 10 դրամանոցներ, ասենց մեծ։ Հետո մի 15-20 րոպեվա մեջ երևի այդ ռիֆերը արեց մի անգամից, որոնք, որ ինձ թվում է, հայկական էթնո ռեգի պանկ բլյուզ ոճում կդառնան Սմոք օն դե ուոթեր ռիֆերը, որտեղ ամեն բոլոր հայտնի կամ ոչ անհայտ այդքան երաժիշտները կփորձեն Սուրոյից կրկնօրինակեն այդ ռիֆերը, շատ դրայվով ստացվեց, շնորհակալություն տղաներին։ Ինձ թվում է, որ համարը ստացված է, ես չգիտեմ մենք կլնենք պրոյեկտում թե ոչ, ես շատ եմ ուզում որ մենք լավա որ կլինենք, բայց ես որոշել են արդեն։ Հա, ես շատ եմ ուզում, որ մենք պրոյեկտում ունենանք մի հատ այսենց համար, որի մեջ կներ զուտ հայկական երկեցողության, երկեցողության կանոններից ելնող ինչ-որ բան, որը որ ռամկաների մեջ չի տեղավորվում, եւ մենք դա ստացանք։ Շնորհակալություն Գեգաբիտին եւ Սուրեն Արուստամյանին։ Շնորհակալություն։ Մենք երևի սկիզբն ենք, հա, այս ամեն ինչին շատ լավ միտք է իրականում, կարելի է դա դիսկ ձայնագրել չէ՞։ Հիմա մենք կփորձենք մի 10 վարկան մի հատ խորհրդակցենք, մի հատ նման մի բան անենք։ Раз. Փորձում ենք առաջին անգամ իմպրովիզ։ Walk 2 3 four. Շատ լինեմ, շատ հետաքրքիր։ Մերսի տղեք ձեզ շատ-շատ։
ինչ ունեք ասելու լավ։ Հիմա եկեք տեսնենք ինչ ունեք ասելու։ Առաջի հերթին ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Դահլիճին, որովհետև իրոք հիմա երևի թե, չգիտեմ, ես կոնկրետ շատ հուզված եմ, որովհետև ոչ մի ելույթի ժամանակ մեզ ոտնկայից չեն ծափարել։ Եվ ես ուզում եմ, որ ձեր ծափահարությունները լինեն Գորի համար, Սուրեն Արուստամյանի համար եւ X Factor նախագծի համար բոլոր մասնակիցներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դիցնել երուստադիտով, եթե դուք ուզում եք քվեարկել գիգաբիտի օպտին, ապա նրանց համարը 03-ն է։ Ծափահարենք եւս մեկ անգամ եւ ճանապարհենք։ Դեր սիրելի հեռուստադիտող, ավարտին մոտեցավ մեր նախագիծը, սակայն մինչ ավարտելը, մինչ դուք սկսեք քվեարկելը, եկեք եւս մեկ անգամ վերհիշենք կատարումները։ Գնացինք։ Never seen the night we be together, how was that best night, in love forever it turned out so right. Let my people go, for the Lord said no, no. Moses, way down on Egypt, lay in cello. Սիրելի հեռուստադիտող, ավարտվեց 10-րդ գալահամերգը, մենք արդեն կհանդիպենք վաղը մայիսի 2-ին ժամը 20:10։ Քվեարկությունը կսկսվի անմիջապես համերգից հետո, մինչև վաղը ժամը 15:00։ Իսկ այսօր այսքանը, հաջողություն կհանդիպենք։